Ամփոփ տեղեկատվությամբ իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում, տաղավարում կաշխատի Յուրա Վահանյանը, բարի ուշ երեկո։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր ընդունել է Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանին, հանդիպմանն անդրադարձ է եղել առկա ներքին խնդիրներին եւ արտաքին մարտահրավերներին, դրանց հաղթահարման ուղիներին։ Ընդգծվել է երկրում հանդուրժողականության մթնոլորտի անհրաժեշտությունը, մտքեր են փոխանակվել նաեւ պետական կառավարման համակարգի գործունեության արդյունավետության բարձրացմանը վերաբերող հարցերի շուրջ։ Ինչպես ավելի վաղ հայտնել էինք, ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել էր կազմակերպված խմբի կողմից իրականացված պետական դավաճանության դեպք, համաձայն որի վարչատրության դիմաց անցել են թշնամու կողմը լրտեսության այլ օգնություն ցուցաբերելու եղանակներով հանձնելու նպատակով հավաքել, պահել եւ օտարերկրյա պետության ներկայացուցիչներին հանձնել են պետական եւ ծառայողական գաղտնիք պարունակող տեղեկություններ։ Ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, այդ դեպքով հարուցված քրեական գործի նախաքննությունն ավարտված է։ Ի լրում են սույն թվականի հունիսի 7-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տարածած հաղորդագրության, համաձայն որի բացահայտվել էր կազմակերպված խմբի կողմից իրականացված պետական դավաճանության դեպք, ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է այդ դեպքով հարուցված քրեական գործի նախաքննության ավարտի մասին։ Նախաքննության ընթացքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացիները, չունենալով մշտական աշխատանք եւ եկամտի աղբյուր, աշխատանք փնտրելու նպատակով միասին մեկնել են Թուրքիայի Հանրապետության Ստամբուլ քաղաք, որտեղ հայտնվել են Ադրբեջանի հատուկ ծառայությունների տեսադաշտում եւ ընդունել նյութական օգուտներ ստանալու դիմաց նրանց կողմից հավաքագրվելու եւ ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության գործելու առաջարկը։ Վերջիններս վարչատրության դիմաց անցել են թշնամու կողմը լրտեսության այլ օգնություն ցույց տալու եղանակներով հանձնելու նպատակով հավաքել, պահել եւ օտարերկրյա պետության ինքնությունը դեռևս չպարզված ներկայացուցիչներին հանձնել են պետական եւ ծառայողական գաղտնիք պարունակող տեղեկություններ, որով հակառակորդին ընձեռել են իրական հնարավորություն կատարելու ուժերի եւ միջոցների ճշգրիտ հաշվարկներ, որոշել տարբեր հատվածներում իրենց կողմից խնդիրների կատարմանն ընդգրկվող ուժերի եւ միջոցների քանակը, տեղադիրքերը, տեղաբաշխումները, դրանց համապատասխան կատարել տակտիկական փոփոխություններ, ինչպես նաեւ կանխորոշել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում տարբեր զորամասերի կողմից իրականացվելիք խնդիրների հնարավոր ծավալներն ու գործողությունների հավանական բնույթը, մարտական գործողությունների վարման ընթացքում նպատակային եւ արդյունավետ խոցման համար նպաստավոր պայմաններ ստեղծել ու արդյունքում խոչընդոտել Արցախի պաշտպանության բանակի եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների արչեւ դրված խնդիրների պատճաճ իրականացմանը, ստեղծվել են նպաստավոր պայմաններ թշնամական զորքի կողմից այդ ուղղությամբ պաշտպանության գծի ճեղքման եւ հետագա առաջխաղացման համար, այդ երբ ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության կատարել պետական դավաճանություն։ Նրանց տրամադրել են ռազմատեխնիկայի հակաօդային զինվորական տեղաշարժում, ստորաբաժանումների տեղակայումը, որի համար ակնկալում էին 20,000 ամերիկյան դոլար, սակայն նրանք իր բացատրել են 4,000 Քրեական գործով ձեռք բերված ապացույցներով պետական դավաճանություն կատարած անձինք ներգրավվել են որպես մեղադրյալ եւ 2021 թվականի նոյեմբերի 26-ին նրանց նկատմամբ քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է նախաքննության օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազին այն հաստատելու եւ դատարան ուղարկելու համար։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը շարունակելու է հետևողական պայքար տանել օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների եւ այլ կազմակերպությունների, ինչպես նաեւ առանձին անձանց հետախուզական գործունեության բացահայտման, կանխման եւ խափանման ուղղությամբ եւ նախազգուշացնում, որ ձեռնարկելու է գործուն միջոցառումներ անձի, հասարակության եւ պետության անվտանգությունը, սահմանադրական կարգը, քաղաքացիների իրավունքներն ու ազատությունները ներքին եւ արտաքին սպառնալիքներից պաշտպանելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Այսօր դեկտեմբերի 1-ին ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի հերթական նիստում Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանն առաջին ընթերցմամբ քննարկման է ներկայացրել Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրինագիծը։ Դիտարկումները ցույց են տալիս, որ վերանայված բյուջեով սահմանված ցուցանիշները կկատարվեն, հնարավոր է նաեւ գերակատարվեն։ Այս մասին ազգային ժողովում լրագրողների հետ ճեպազրույցում հայտնել է Հայաստանի Հանրապետության պետական
Իրական Եկամուտների Կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը խոսելով հարկերի հավաքման մասին։ Մենք ունենք հետևյալ ցուցանիշը այս պահի դրությամբ 1,581 միլիարդ բյուջեի եկամտային հատվածը և կարող եմ նշել, որ այդ թիվը ոչ միայն իրատեսական է, այլ նաև կարծում ենք, որ որոշակի գերակատարում կունենանք։ Արդյոք պարոն Բադասյան նաև չի ապահովում այն գնաճի հաշվին, որը այսօր կա շուկայում, որովհետև ըստ էության, երբ շատ միջոցներ են ներարկվում տնտեսություն, հետևաբար հարկերի առումով էլ ավելի շատ է լինում քանակը։ Բնականաբար գնաճը իր ազդեցություն ունի հարկային հավաքագրումների վրա, բայց մեր վերլուծությամբ մենք համատել ենք 21 թվականը 19 թվականի հետ, արձանագրել ենք, որ 19 թվականի ցուցանիշները բարելավում են, իսկ հիշեցնեմ, որ 19 թվականը ռեկորդային տարի էր հարկային եկամուտների առումով, և նաև որոշակի ուսումնասիրություն ենք արել գնաճի ազդեցության մասով, և ավել հավաքագրված գումարի նկատմամբ ինքը ընդհանրապես 3.2-ից 3.4%-ի ազդեցություն ունի մեր գնահատումներով, այո, ավելյալ հավաքագրումներ։ Պարոն Բադասյան, վարչապետը հայտարարեց, որ Գորիս Կապան ավտոճանապարհին նաև հայկական կողմից են մաքսակետեր տեղադրվելու։ Որոշակի նախնական աշխատանքներ կան այդ մասով, ինչ կարող եք ասել ժամկետներ մատնանշել։ Մեր մաքսային ծառայողները արդեն իրենց ծառայությունը իրականացնում են այդ հատվածներում։ Երկրորդներին հարցը չի հասել, այսինքն դա այն դեպքերում կլինի, երբ որ համապատասխան ինչ-որ մեքենա հատի Հայաստանի սահմանը և այդտեղ մաքսային հսկողություն իրականացնելու անհրաժեշտություն առաջանա, բայց մաքսային ծառայողները արդեն տեղակայված են և որոշակի աշխատանքներ ենք տանում, որպեսզի իրենց համար աշխատանքային պայմաններ ավելյալ ապահովենք այդ հատվածներում։ Իսկ Պետական Եկամուտների Կոմիտեի Հետաքննության և Օպերատիվ Հետախուզական Վարչությունը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ և 315-րդ հոդվածներով 8 քրեական գործ է քննել Պետական Եկամուտների Կոմիտեի ծառայողների կողմից աշխատանքային լիազորությունները չարաշահելու կամ պաշտոնական անփութություններ թույլ տալու հատկանիշներով։ Դեպքերի ժամանակագրությունը 2018-ից 2020 թվականներին է վերաբերում։ Պետական Եկամուտների Կոմիտեի Հետաքննության և Օպերատիվ Հետախուզության Վարչությունը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308 և 315 հոդվածներով 8 քրեական գործ է քննել ՊԵԿ ծառայողների կողմից աշխատանքային լիազորությունները չարաշահելու կամ պաշտոնական անփութություններ թույլ տալու հատկանիշներով։ Դեպքերի ժամանակագրությունը 2018-20 թվականներին է վերաբերում։ Այսպես, եթե 2018 թվականին պաշտոնական լիազորությունները չարաշահում քրեական օրենսգրքի 308 հոդվածով հարուցվել և դատախազություն է ուղարկվել 1 քրեական գործ, ապա հաջորդ 2 տարիների վիճակագրությունը շատ ավելի խոսուն է։ ՊԵԿ հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունը հայտնաբերել է պաշտոնական անփութության թվով 3 դեպք, բոլորն են ՊԵԿ Արևելյան Մաքսատուն վարչության Բագրատաշենի մաքսային կետ բաժնում։ Մաքսային հսկողություն իրականացնելու պարտականություններ ոչ պատշաճ կատարելու այս 3 դեպքով էլ ՊԵԿ-ն ինքն է նախապատրաստել նյութեր, հարուցել քրեական գործեր, դրանք ուղարկելով դատախազություն։ 2020 թվականին համակարգի ներսում սեփական աշխատակիցների նկատմամբ չարաշահումներ հայտնաբերելու գործում ՊԵԿ-ն ավելի հետևողական է գտնվել։ Քրեական օրենսգրքի 315 հոդվածով հարուցված գործերի քանակը 4-ն է։ Նյութերի նախապատրաստման համար հիմք են հանդիսացել ՊԵԿ տարբեր ստորաբաժանումներից ստացված հանցագործության մասին հաղորդումները։ Հարուցված գործերի նախաքննության մի մասը շարունակվել է հատուկ քնչական ծառայությունում, մյուս մասը քննել է հենց ՊԵԿ քնչականը։ Դեպ 2018-21 թվականների ընթացքում 8 քրեական գործ էլ իր հերթին հարուցել է ՊԵԿ քնչական վարչությունը պատասխանատվության ենթարկելով տասնյակ ծառայակիցների։ Հատուկ շեշտենք, որ այս բոլոր դեպքերը հայտնաբերվել են ՊԵԿ տարբեր ստորաբաժանումների, դրանց ղեկավարների իրենց գործառույթները անշեղորեն կազմակերպելու և գործընկերների կողմից պաշտոնական դիրքի չարաշահման կամ անփութության դեպքերի վրա աչք չփակելու վարքագծի շնորհիվ։ Այսպիսով 18-21 թվականների ընթացքում միայն 16 քրեական գործ է հարուցվել ՊԵԿ հետաքննության և օպերատիվ հետախուզության և ՊԵԿ քնչական վարչություններում։ Մինչդեռ ՊԵԿ համակարգը տնորինում է հսկողական այլ օղակներ ևս։ ՊԵԿ ներքին անվտանգության վարչությունում տարեկան միջինում 80-ից 85 գործ է քննվում։ Այս գործերի հիմքում ծառայողների անմիջական ղեկավարների գրավոր զեկուցագրերն են։ Գործընթացն իրականացնում է ՊԵԿ ներքին անվտանգության վարչության ծառայողական քննությունների և վարկագծի կանոնների ստորաբաժանումը, որը քննության է առնում բոլոր այն դեպքերը, որտեղ բացակայում է քր օրով արգելված հանցակազմի հատկանիշներ, բայց առկա է հարկային մաքսային ծառայության մասին օրենքների խախտումներ։ Սա նշանակում է, որ համակարգը տնորինում է անհրաժեշտ գործիքակազմ և ներուժ վերհանելու սեփական
հարկային աշխատակիցների ծառայողական թողտվությունները։ Այսպես 2018-ին ՊԵԿ հարկային եւ մաքսային մարմինների ծառայողական քննություն անցկացնող հանձնաժողովը քննարկել եւ ավարտին է հասցրել թվով 55 դեպք կարգապահական պատասխանատվության ենթարկելով 32 ՊԵԿ աշխատակցի։ 2019-ին հանձնաժողովը քննել է 97 գործ կարգապահական պատասխանատվության ենթարկելով 58 աշխատակցի։ 2020-ին 103 դեպքով կարգապահական պատասխանատվության են ենթարկվել 91 աշխատակից։ Իսկ 2021-ին ներառյալ նոյեմբերը ծառայողական քննություն անցկացնող ՊԵԿ հանձնաժողովը քննել է 85 դեպք պատասխանատվության ենթարկելով 59 ծառայողի։ ՊԵԿ մաքսային համակարգում ևս գործում է վերահսկողության խիստ մեխանիզմ ժամանակակից թվային լուծումներով։ Այսպես պետական սահմանի անցման բոլոր մաքսային կետերում վերջին տարիներին ներդրվել է էլեկտրոնային border cross համակարգը, որով ավտոմատացվել է ապրանքների եւ տրանսպորտային միջոցների շարժի շղթան ըստ քայլերի եւ դրանք իրականացնող պաշտոնական անձանց։ Համակարգը հնարավորություն է տալիս ինչպես իրական ժամանակում, այնպես էլ հետբաստումային ցանկացած փուլում վերլուծել յուրաքանչյուր աշխատակցի գործողությունները ռոպեի ճշտությամբ եւ գնահատական տալ իրենց կողմից կայացված որոշումներին։ Արդյունքում մաքսային մարմինների աշխատակիցները ու ոչ միայն նրանք, այլև սահմանային անցակետերում ծառայություն իրականացնող բոլոր կառույցների ներկայացուցիչներն այլևս երբեք չեն կարող կամայականություններ թույլ տալ։ Նախատեսվում է ներդնել նաեւ էլեկտրոնային այլ համակարգեր, որոնք հնարավորինս կավտոմատացնեն մաքսային գործառնությունները եւ բիզնես պրոցեսները։ Մաքսային հսկողությունը նախաբաստողմային փուլից սաուն տեղափոխելով հետբաստողմային փուլ եւ դարձնելով դրանք թիրախային։ Հարկենք համարում նաեւ ընդգծել, որ կան խարգելիչ միջոցառումների շրջանակում, բոլորովին վերջերս պետական եկամուտների կոմիտեի նախագահի հրամանով սահմանափակվել է պետական սահմանի անցման կետերում իրականացվող մաքսային որոշ գործառությունների եւ կիրառվող մաքսային ընթացակարգերի շրջանակը եւ ռիսկային որոշ գործառքների իրականացման վայրերը անցումային կետից տեղափոխվել են ներքին մաքսային մարմիններ։ Իսկ մաքսային մարմինների պաշտոնանտար անձանց կողմից կատարված հանցագործությունների կապակցությամբ հարուցված եւ քննվող քրեական գործերի վերլուծության արդյունքում տրվել են համապատասխան հանձնարարական Երևանում մեկնարկել է փողոցների լուսավորության փոփոխության ծրագիրը մասնագետների ջանքերի արդյունքում Երևանը կունենա նոր լուսավորության համակարգ եւ կազատվի հոսանքալարերի սարդոստայնից աշխատանքներին հետևել մասնագետների հետ տեղում զրուցել է իմ գործընկեր Լուսինե Ղարսայանը Մայրաքաղաք Երևանը օրեցօր փոփոխվում է։ Վարդագույն գեղեցկուհին չնայած դժվարություններին առաջ է շարժվում։ Սյուներից կախված հոսանքալարեր, կապի օպերատորների մալուխներ, սարդոստայն հիշեցնող համայնապատկեր։ Այս ամենն ազդում է մեր քաղաքի ընդհանուր տեսքի վրա։ Մոտավորապես 1 տարի անց ֆիննական օնինեն ընկերության եւ երկաղլույս փակ բաժնետիրական ընկերության միջև կնքված պայմանագրի համաձայն եւ համատեղ ջանքերի շնորհիվ այս ամենն իսպար վերացած կլինի։ Ներկապահին արդիականացման փուլում է 28 փողոց ների լուսավորությունը առավել մանրամասն տեղեկատվություն ստացանք նախագծի գլխավոր ճարտարագետից տենդեր հայտարարվեց Երևանի քաղաքապետարանի կողմից որը շահել է մասնակցեցին կոնինեն կազմակերպության հետ ֆինական տրանսնախագծությունը որպես նախագծող տենդերը շահելուց հետո արդեն համապատասխան անցանք նախագծային աշխատանքներին նախագծային աշխատանքները կատարվել են տեխնիկական առաջադրանքների հիման վրա բոլոր են պահանջներին, որը ներկայացվել է պատվիրատուի կողմից։ Հիմա այս պահին էլ, քանի որ շինարարությունը արդեն սկսվել է, չգիտեմ, իրականացնում ենք հեղինակային հսկողություն, շինարարների հետ համատեղ աշխատում ենք, նախագծերը համաձայնացվել է բոլոր շահագրգեր կազմակերպությունների հետ, աշխատում ենք բոլորի հետ էլ հիմա, որ խնդիրներ չլինեն։ Մասնագետը նշում է, որ օգտագործվելու են Շրյոդեր արտադրության լուսատուներ, փոփոխվելու է նաև դրանց կառավարման համակարգը։ Այլևս կարիք չի լինի մեկ լուսատուի անսարքությունը ստուգելու համար մի ամբողջ փողոցի լուսային համակարգը միացրած թողնել։ Յուրաքանչյուր լուսատու առանձին կառավարման համակարգ է ունենալու։ Սարգիս Գավալչյանի խոսքով փոփոխությունների արդյունքում կխնայվի ավելի շատ էլեկտրաէներգիա։ Տեղադրվելու են նոր սյուներ, ճիշտ է ոչ բոլոր փողոցներում են տեղադրվելու նոր սյուներ, որտեղ փողոցներ ունենք, որտեղ սյուները նորմալ են, նորմալ վիճակում են գտնվում։ Այդ մասերում միայն կարող է ավելացվել սյուներ, որտեղ որ բացակայում են կամ ինչ-որ վնասված են, այդ սյուների վերականգնում իրականացվի։ Կոնկրետ հենց Ամիրյան փողոցի այս հատվածի հետ կապված, այստեղ տեղադրված են 250 վատ զորության լուսեր, որոնք փոխվելու են արդեն 150 վատ զորության LED լուսերի, որը արդեն ինքնուրույն խնայողությունը էլեկտրաէներգիայի Նախագծի ղեկավարի խոսքով ամենայն պատասխանատվությամբ հետևում են կատարվող աշխատանքներին եւ իրենց արչեւ դրված խնդիրը կլուծվի հնարավորինս սեղմ ժամկետներում We are working here
Մենք այստեղ ենք, որպեսզի բարելավենք փողոցների լուսավորության վիճակը։ Ինչպես գիտեք, սա հեշտ նախագիծ չէ, բայց մենք քրտնաջան աշխատում ենք։ Իհարկե, իրականացման փուլը դժվար է լինելու։ Հնարավոր է նաև դժգոհություններ լինեն։ Փողոցներում փորված են փոսեր, անցորդները պետք է զգույշ լինեն և խուսափեն վթարներից։ Մենք շնորհակալություն ենք հայտնում Երևանի բնակիչներից իրենց համբերատարության համար։ Մասնագետներն անկեղծանում են, ամեն ինչ չէ, որ հարթ է ընթանում։ Լինում են նաև դժվարություններ, տարակարծություններ, սակայն գործը դրանից չի տուժում, քանի որ գործից զատ ամեն բան արվում է մայրաքաղաքի համար։ Ես էլ իմ փոքրիկ ներդրումն ունեցա Երևանի գիշերային լուսավորության գործում։ Լուսինե Ղարսայան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական Լուրեր։ Նոյեմբերի 30-ին ժամը 22:08 րոպեին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, որ ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի գոտուց և հայտնվել է Երևանի Նորքի TIF-19/7 շենքի մոտակա շինհրապարակում։ Կան արգելափակված քաղաքացիներ։ Դեպքի վայր են մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության փրկարարական ուժերի վարչության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի փրկարարական խումբը, ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի օպերատիվ խումբը և հոգեբանական աջակցության բաժնի հերթապահ հոգեբանը։ Պարզվել է, որ Hyundai Elantra մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի գոտուց և հայտնվել է Երևանի Նորքի TIF-19/5 շենքի մոտակայքում գտնվող շինհրապարակում։ Փրկարարները հոսանքազրկել են ավտոմեքենան, փակել գազի բալոնի փականը, դուրս բերել ավտոմեքենայում արգելափակված վարորդին և ուղևորներին։ Շտապօգնության աշխատակիցները տեղում ցուցաբերել են առաջին բուժօգնությունը։ Սպիտակի համայնքային ոստիկանները գողության դեպք են բացահայտել ու հայտնաբերել գողոնը, առավել մանրամասն տեսանյութում։ Նոյեմբերի 16-ին Լոռու մարզի Շիրակամուտ գյուղի 33-ամյա մի բնակիչ ոստիկանության Սպիտակի բաժնում ներկայացրել է դիմում, որ նախորդ օրը առավոտյան Սպիտակ քաղաքում կորցրել է իր բջջային հեռախոսը։ Ոստիկանները չբացառեցին հեռախոսը գողանալու վարկածը և ձեռնարկեցին համապատասխան միջոցառումներ։ Բաժնի համայնքային ոստիկանները ստացած տվյալներն իրացնելիս պարզեցին, որ հենց այդպես էլ եղել էր։ Նոյեմբերի 15-ին ժամը 16-ի սահմաններում Սպիտակի Շաումյան փողոցում գտնվող հուշահամալի իր տարածքում բջջային հեռախոսը գողացել էր Սպիտակի բնակիչ 56-ամյա մի տղամարդ։ Նա նոյեմբերի 27-ին բերման ենթարկվեց բաժին ու տվեց խոստովանական բացատրություն։ Գողոնը հայտնաբերվել ու վերցվել է, հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ցուցադրական թռիչքներ Երևանի երկնքում առաջին անգամ Հայաստանում բարձրագույն պիլոտաժի հնարքներ է ցուցադրել ռուս օդաչուների աշխարհահռչակ Վիտյազներ ավիախումբը, պատմում են Զինուժի իմ գործընկերները։ Երևանի ռազմական օդակայանում բաց դռների օր է, իրադարձությունը եզակի է, օրը տոնական ու խորհրդանշական։ Ռուսաստանի Դաշնության Միասնիկովի անվան ռազմական ավիացիոն ուսումնարանի կազմավորման տարեդարձի արդիվ հանդիսավոր ակորդով ազդարարվում է ռուս օդաչուների աշխարհահռչակ Վիտյազներ ավիախմբի ցուցադրական թռիչքների մեկնարկը Երևանի երկնքում։ Вы видите мастерство лётного состава именно Դուք կտեսնեք ավիախմբի վարպետությունը, թե որքան ներդաշնակ են գործում ու կատարում այնպիսի բարդ հնարքներ, ինչպիսին են օրինակ, երբ թռիչքի ժամանակ ինքնաթիռների միջև հեռավորությունը 1 մետրից անգամ պակաս է, սա պատրաստության չափազանց բարձր մակարդակ է պահանջում։ Это очень высокий уровень мастерства лётного состава. Բարձրագույն պիլոտաժի հնարքներ սու օթանավերով 4 մարտական հսկակործանիչներից բաղկացած խմբով բարձ շրջադարձեր ու իջեցումներ եւ իհարկե անմոռանալի ու ֆանտաստիկ տպավորություններ։ Ես կյանքում չեմ մոռանա։ Գնում էին շատ հետաքրքիր էր։ Շատ։ Մեծ թե փոքր տպավորված են բոլորը։ Ռուսաստանի ռազմաօդային ուժերի Վիտյազներ ավիացիոն խումբը աշխարհում եզակիներից է, որը բարձրագույն սավառնորդության հնարքներ է կատարում ծանր կործանիչներով։
Սա բավականին շատ պրոֆեսիոնալ բարձրագույն պիլոտաժի ուրեմն խումբ է, աշխարհի կարելի ասել լավագույններից մեկը։ Միտյազներ ավիախումբը պարբերաբար ելույթ է ունենում Ռուսաստանի և արտերկրի ավիասրահներում ու հաղթական զորահանդեսների ժամանակ։ Օդաչուները վերջերս են վերադարձել Աբու Դաբիից, հերթական վայրեջքը կատարել Երևանում։ Կատարեցին շատ գեղեցիկ, շատ պրոֆեսիոնալ, իհարկե մենք բոլորս էլ շատ մեծ հաճույք ստացանք։ Շատ շնորհակալ ենք, որ այսպիսի հնարավորություն եղավ, որպեսզի մենք էլ դիտենք այս հրաշալի շոուն և մեծ բավականություն ստացանք ընտանիքի բոլոր անդամներով։ Բարձր տպավորություն, ինչ որ սպասում ենք, եթե տեսանք։ Ես ուզած պրեկրասնի։ Պագոդա позволила. Արդյունքը հիասքանչ էր, եղանակային պայմանները թույլ տվեցին օդաչուներին ցուսադրելու իրենց բացառիկ վարպետությունը։ Կարծում եմ, բոլոր ներկաները մեծ բավականություն ստացան, թող Երևանի երկնքում միայն այսպիսի խաղաղ տարիճքներ լինեն։ Пускай в небе Еревана будут только такие мирные полеты и только для того, чтобы люди получали удовольствие от того, что видели. Օրվա խորհրդի մասին նաև Հայաստանում Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպանն է խոսում։ Ընդգծելով ռուսական լեգենդար խմբի ցուցադրությունը Հայաստանում ոչ միայն բարձրագույն ավիացիայի և օդաչուական մարտարվեստի խորհրդանիշ է, այլ նաև երկու երկրների եղբայրական հարաբերությունների վկայություն։ Ի նշան բարեկամության, հարգանքի ու համերաշխության եղբայրական հայ ժողովրդի նկատմամբ։ Հովանես Պարաշյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Հարութ Սաֆարյան, Զինուշ։Թողարկման այս հատվածում անդրադառնանք համավարակի թվերին։ Հայաստանում այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 502 նոր դեպք, 590 քաղաքացի առողջացել է, վարակման 43 դեպքն էլ ավարտվել է մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 12198 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 2.373.959 թեստավորում։ Իսկ Արցախում մեկ օրում կատարվել է 394 թեստավորում, գրանցվել կորոնավարակի 63 նոր դեպք, այս պահին այստեղ ստացիոնար բուժում է ստանում 107 վարակակիր։ 2021 թվականին Արցախում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 23678 քաղաքացու հետազոտություն, որից միայն 3996-ի մոտ է արձանագրվել թեստի դրական պատասխան։ Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների իրավապահներն օգոստոսին շուրջ 2.3 միլիոն ամերիկյան դոլար են արգրավել կրիպտոարժույթով, որը գողացվել էր Ռուսաստանում գտնվող հաքերների կողմից կատարված կիբեր հարձակումների արդյունքում։ Այս մասին հայտնել է CNN հեռուստաալիքը, վկայակոչելով դատարանի փաստաթղթերը։ Ըստ փաստաթղթի, իրավապահները հաստատում են, որ հետաքննությունների դաշնային բյուրոն արգրավել է կրիպտոքսակ, որով կարելի է հարձակվողների հետ կապին հետևել շորթիչ ծրագրերի օգնությամբ, որոնք կատարում էին Սիկերինի կողմից։ Նաև պնդում են, որ 2019 թվականի ապրիլից մինչև 2021 թվականի հուլիս Ամերիկայի Միացյալ Նահանգներում և այլ երկրներում ռևիլի զոհերի հարձակումների արդյունքում վճարել են ավելի քան 200 միլիոն դոլար։ Միջազգային անցուդարձին ծանոթացել է իմ գործընկեր Լուսինե Ղարսայանը։ Ուկրաինայի զինված ուժերը 125,000 մարդու են մոբիլիզացրել Դոնբասի հակամարտության գոտում։ Այդ մասին ճեպազրույցի ընթացքում հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Խոսնակը նաև հավելել է, Դոնբասի նկատմամբ Կիևի քաղաքականությունը վերջ է դնում Ուկրաինայի արևելքում իրավիճակի խաղաղ կարգավորմանը։ Նրա խոսքով Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու դիրքորոշումը հանգեցնում է Մինսկյան պայմանավորվածությունների ապամոնտաժմանը։ Զախարովան մեկնաբանել է Ուկրաինա օտարերկրյա զորքերի ընդունելու մասին օրինագիծը։ ՆԱՏՕ-ի զորամիավորումների հնարավոր ուղարկումն Ուկրաինա դաշինքի երկրներին մեղսակից կդարձնի Դոնբասում խաղաղ բնակչության դեմ ուղղված հանցագործություններին, ընդգծել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի ներկայացուցիչը։ Տարածվող լուրերի համաձայն Զախարովան նաև նշել է, որ ներուկրաինական հակամարտության կարգավորման հարցում Ռուսաստանի և Ուկրաինայի միջև Թուրքիայի միջնորդական դերի մասին խոսք լինել չի կարող։
Արնվազն 3 մարտ զոհ է դարձել նոյեմբերի 30-ին Ամերիկայի Միացյալ Նահանգների Միչիգանի նահանգի Օքսֆորդ քաղաքի դպրոցներից մեկում տեղի ունեցած հրաձգության ընթացքում։ Եվս 6 մարտ տուժել է, նրանցից մեկը ուսուցիչ է։ Բոլոր զոհվածները դպրոցի աշակերտներն են։ Գնդակոծության մեջ կասկածվողը ձերբակալվել է, նա դպրոցի 15-ամյա աշակերտ է։ Ոստիկանները ձերբակալության ժամանակ նրա մոտ հայտնաբերել են ատրճանակ։ Նախնական տվյալների համաձայն հրաձիգը գործել է միայնակ։ Ներկայում ոստիկանները զննում են դեպքի վայրը, բացառված չէ, որ զննության ժամանակ էլի զոհեր կհայտնաբերվեն։ Ավելի քան 1800 միգրանտ է Բելարուսից վերադարձել Իրաքյան Քրդստան։ Քրդստանի իշխանությունները նախկինի պես պատրաստ են անհրաժեշտ օգնություն ցուցաբերել հայրենիք վերադառնալ ցանկացողներին։ Հիշեցնենք, որ միգրացիոն ճգնաժամը Լատվիայի, Լիտվիայի և Լեհաստանի հետ Բելարուսի սահմաններին, որտեղ տարվա սկզբից միգրանտներ են կուտակվել, նոյեմբերի 8-ին կտրուկ սրվել էր։ Ինդոնեզիայում բացվել են Ռուսաստանի և Հարավարևելյան Ասիայի պետությունների ասոցիացիայի պատմության մեջ առաջին ռազմածովային վարժանքները։ Դեկտեմբերի 1-ին այդ մասին հայտնել են կառույցի Ռուսաստանի Դաշնության մշտական ներկայացուցչությունում։ Բացման արարողությանը ներկա են եղել Ալեքսանդր Իվանովը և Ինդոնեզիայում Ռուսաստանի դեսպան Լյուդմիլա Վորոբյովան։ Ռուսաստան Ասիայի պետությունների ասոցիացիայի ռազմածովային վարժանքները կտևեն մինչև դեկտեմբերի 3-ը։ Ինդոնեզիայի տարածքային ջրերում հյուսիսային Մատրիայի շրջանում Ռուսաստանի կողմից դրանց կմասնակցի ադմիրալ Պանտելեևը, մեծ հակասուզանավային նավը։ Վարժանքները բաժանված են երկու փուլի՝ վիրտուալ և ծովային։ Լուսինե Ղարսայան, Իրական Լուրեր։ Եվ որվա վերջում եղանակային կանխատեսումների մասին, դեկտեմբերի 2-ի գիշերը Հանրապետության առանձին շրջաններում սպասվում են տեղումներ լեռնային և նախալեռնային շրջաններում ձյան տեսքով։ Դեկտեմբերի 3-ից 5-ը Հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը առաջիկա օրերին հատկապես գիշերային ժամերին կնվազի 7-ից 10 նիշով։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Կհանդիպենք։